Նիկոլ Փաշինյանի պաշտոնական այցը Վրաստան սկսվեց այդ երկրի վարչապետի հետ հանդիպմամբ։ Դիմավորման հանրողությունից հետո կայացավ Փաշինյան գլխարի առանձնազրույցը։ Չեն ռթուլ ռեգիոնში ցխորոպտ։ Մենք բարդ տարածաշրջանում ենք ապրում եւ հասկանում ենք, որ խաղաղությունն ու կայունությունը մեր երկրների զարգացման հիմքն են։ Մենք առաջին հերթին պետք է հոգտանենք խաղաղության համար։ Վրաստանի վարչապետը ընդգծել է երկու երկրների անվտանգային ուղղությունների տարբերությունը ու շեշտել, որ Վրաստանը գնում է դեպի Եվրոպա ու ՆԱՏՕ։ Վրաստանի հետ մեր հարաբերությունների մեր պատկերացումները ռազմավարական են։ Մեր երկու երկրները ունեն ավելի լայն համագործակցության և ընդհանուր և տարբերվող դաշտեր, բայց մեզ համար տարածաշրջանային մեր հարաբերությունները, մեր հարևան բարեկամների հետ մեր հարաբերությունները և Վրաստանի հետ մեր հարաբերությունները բոլորովին այդ հարթության վրա ենք մենք դիտարկում։ Հետո հանդիպում ընդլայնված կազմով Նիկոլ Փաշինյանը նշել է, որ հայ-վրացական տնտեսական հարաբերությունները նոր մակարդակի վրա բարձրացնելու հնարավորություն կա։ Քննարկել են տրանսպորտի էներգետիկայի ոլորտներում հեռանկարային նախագծերի իրագործման անհրաժեշտությունը, խոսել տրանզիտային ներուժի զարգացման մասին, սա վերաբերում է ճանապարհներին, էլեկտրաէներգիային և հեռահաղորդակցությանը, բայց առանցքում անվտանգային միջավայրներ։ Այնպես է ստացվել, որ մեր երկրները անվտանգության համակարգերի վերաբերյալ մի փոքր տարբեր պատկերացումներ ունեն, բայց իմ կարծիքով մենք մեր անվտանգության մասին ունենք ընդհանուր պատկերացում։ Հայաստանը չի կարող անվտանգային սպառնալիք լինել Վրաստանի համար, Վրաստանը չի կարող անվտանգային սպառնալիք լինել Հայաստան։ Նույն միտքը կրկնել է Վրաստանի վարչապետը հանդիպման ավարտին արված հայտարարության ժամանակ։ Մենք համաձայնեցինք, որ չնայած մեր երկրները արտաքին քաղաքական տարբեր ուղություններ ունեն, անհնար է, որ մենք որևէ անհարթություն ունենանք այս հարցում։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ անվտանգության և խաղաղության երաշխիքներից մեկը հայ-վրացական գործակցությունն է։ Վստահ եմ նաև, որ յուրաքանչյուր հակամարտություն ունի իր առանձնահատկությունները։ Այս առումով խիստ կարևորում եմ միմյանց համազգային հարցերի շուրջ հավասարակշիռ դիրքորոշումների պահպանումը։ Նիկոլ Փաշինյանի հաջորդ հանդիպումը Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլիի հետ էր։ Վարչապետը հայտնել է, որ իր այցի ընթացքում կուրվագծվեն գործակցության զարգացման նոր հնարավորություններ։ Այնուհետև Նիկոլ Փաշինյանը պատվիրակության անդամների հետ այցելել է Թբիլիսիի հերոսների հրապարակ ծաղկեպսակ դրել հուշակոթողին։ Դավիթ Սարգսյան, ժամերատվական։